Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչի մազ, ինչ էր ապրալ կովանը։ Անկերծ ասած, ես նոր եկա ու դուք նոր ավարտել եք հարցազրույցը, ես չեմ լսել բառացիորեն, բայց խոսքը գնում է նրա մասին, խոսքը գնում է, չէ, խոսքը գնում է նրա մասին, տեսեք, դուք տեսնում եք, սկզբից դա բոլորին զարմացնում էր, բայց մեր աշխատելան ոճը այնպես է, որ վարչապետը հաճախ հանդիպում է խմբակցության հետ, անընդհատ ասում եք, այդ ինչ խնդիրներ են, ինչի անընդհատ այնց հաճախ հանդիպում եւ այլ տարբեր վարկածներ էիք առաջ քաշում, բայց վարչապետը հաճախ իր նաեւ գործնեության հետ կապված, միջազգային հանդիպումների հետ կապված, հարևան երկրի ղեկավարի հետ հանդիպումներից մանրամասներ են խմբակցությանը ներկայացնում, կոմունիկացնում է խմբակցության հետ իր աշխատանքը։ Եվ պարզվում է, որ այդ կոմունիկացիայի ընթացքում ինֆորմացիաներ կան, որոնք որ դուրս են եկել եւ հայտնվել են մամուլում, բայց արդյոք պետք է կամ արդյոք տենց էր պայմանավորվածությունը կամ արդյոք ճիշտ է, երբ որ դու պետատետ կամ որևիցե բանակցություն ես վարում, դա հրապարակայնացնել ԶԼՄ-ներին հանձնել, պարզ է ԶԼՄ-ի նկատմամբ որևիցե մեղադրանք չկա ու չի կարող լինել, դա իրենց աշխատանքն է ինֆորմացիա ստանալ եւ հրապարակել է, բայց գախնիության գրիվ ունեցող եւ գախնի ինֆորմացիա կրող անձինք, ինչպիսիք են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները, պետք է իմանան, որ ինչ-որ ինֆորմացիա կա, որը որ իրանք չեն հրապարակում եւ իրավունք չունեն հրապարակել։ Պարզապես ինքը ասաց, որ բացառապես մամուլին փոխանցված արտահոսքի մասին չի խոսքի։ Ես չեմ ուզում հիմա մանրամասների մեջ մտնեմ, բայց որքան հասկանում եմ, պարոն Աղազյանը շփումներ է ունեցել բոլոր հնարավոր մարդկանց հետ, ով իր հետ շփվել է, լավ sense-ի ասում։ Քաղաքական պայմանագրի հուսակցությունը վերջերս է իմացել այդ մասին, այդ արտահոսքը։ Այո, վերջերս ենք իմացել, կարելի ասել վերջերս ասեմ, տեսեք, օրինակ, պարզ օրինակ էլի, երեք մենք քննարկել ենք պարոն Աղազարյանի կուսակցությունից դուրս գալու խնդիրը եւ այդ մոտավորապես 1.5 ժամ տևած միայն այդ հարցի շուրջ խոսելիս մենք որևիցե պահ նույնիսկ չենք անդրադարձել ազգային ժողովում լսումների ժամանակ տեղ ունեցածին եւ վարչապետի խնդրանքին մանդատի հետ կապված այդ թեման նույնիսկ չի քննարկվել, ուղղակի դրա ոչ ուժն է եղել, ոչ պահն է եղել, մենք, ես անձամբ, անկեղծ ասած, ես օրինակ շոկի մեջ եմ եղել։ Ես իմացել եմ, ես անկեղծ եմ ուզում լինել, ես ամեն հնարավոր ձևով փորձել եմ միջև երեք պարոն Աղազարյանին ինչ-որ ձևով պաշտպանել, անկեղծ եմ ձեզ ասում, որովհետև իմ գործընկերն է, իրար հետ ճանապարհ ենք անցել, բայց երեք ես ուզում էի անձամբ իրան ինչ-որ ձևով խեղդեի, հա։ Իսկ չեք պատկերացնում, պարոն Սիմոնյան, մտածված վնասալու մասին է խոսքը։ Ես ցավում եմ, որ ինքը երեք իմ պրոբլեմը նաև երեք կանում է նրա մեջ, որ ինքը երեք չէր զղջում, հասկանում եք։ Այսինքն, տեսեք, մարդ կարա մի քանի դրվակի մասին է խոսքը, դուք հիմա մի դրվակն եք քննարկում, մի քանի դրվակի մասին է խոսքը։ Ես ուզում էի օգնել, բայց ես մարդը չի զղջում, մարդը ընդհակառակը ավելի ագրեսիվ եւ ավելի հակառակվելով, չհասկանալով, իմ մոտ անկեղծ ասած, իմ մոտ նաեւ ոչ միայն իմ մոտ տպավորություն կա, նաեւ ադեկվատության հետ կապված, չեք պատկերացնում, ես ուղղակի ցավում եմ, որ շատ բան չեմ կարող ասել, անկեղծ ցավում եմ, որ շատ բան չեմ կարող ասել, բայց ես երեք իրան ասացի, ես եկել եմ այստեղ, որպեսզի քեզ պաշտպանեմ, ես հիմա ինձ հազիվ եմ պահում, որ ես քեզ ինքնուրույն մի բան չանեմ։ Պարոն Սիմոնյան, պետությանը դիտավորյալ վնաս հասցնելու մասին է խոսքը։ Ոչ միայն։ Այսինքն նաև դա է։ Ոչ միայն։ Ես չգիտեմ, դիտավորյալը դիտավորյալ չի, ինչ որ ես չեմ կարող գնահատական տալ, նաև իմ կարգավիճակը դա ինձ թույլ չի տալիս, հետո ես գիտեմ, որ տարբեր քրեական գործեր կան, չնայած չգիտեմ դրա հետ կա չկա, ես մանրամասներին չեմ տիրապետում, դրա համար զգուշավորեմ եւ չեմ ուզում դրա մասին խոսել, բայց ասում եմ, ուղղակի որ պատկերացնեք, որևիցե բառ, որևիցե մեկի կողմից
չի խոսացվել ոչ լսումների ժամանակ իրավիճակից, ոչ վարչապետի խնդրանքից, ոչ մանդատ դնելու մասին, որևիցե բանի մասին չի խոսացվել, ուղղակի դրա վախտը չէր։ Ինքը Աղազարյանը ներկայացնում էր, որ ընդամենը այդ չաթերը, այդ չէ, հայոյանքի մասին է ընդամենը խոսքը, հայոյելեն տղայա հայոյելա, դրա մասին էր միայն խոսքը։ Լուրջ մտածում եք, որ հայոյանքի պատճառով մենք հիմա այստեղ հավաքվել ենք, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Հատուկ ծառայությունների ներկայացուցիչ հետ շփվել են Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում, որևիցե մեկը, որևիցե մեկին հայոյելու համար, այս որ թիվն է, ասենք, նրան բոլորը բոլորին հայոյելով, հա չէ, ինչ եք խոսում, ինչի մասին եք խոսում։ Ինչն է, որ մարդկանց համաչում են։ Ինչպես հատուկ ծառայությունների ներկայացուցիչի հետ խոսել է, իմանալով ինչ է խոսել, թերթել է չաթը, ասել է ինչ կարա ասեմ, դա չի ասում, այդ պետական։ Չեմ ուզում դրա մասին ասեմ, այլ թեմայից խոսել։ Պարոն Սիմոնյան, այսինքն չէ։ Դա պարոն Սիմոնյան, այսինքն ոնց է այլ թեմաներից խոսքը։ Նա ասել է Հայաստանում տեղական լրատվամիջոցի դա օրինակ Ադրբեջանում տեսել են եւ մեր դեմ են օգտագործել, թե ուղիղ փոխանցվել է Աղազարյանը գալիս է իմ կաբինետ եւ երկրորդ անգամ գալիս է ինձ մոտ եւ ասում է, որ ինձ բան ունի ասել եւ պատմում է մի պատմություն, որ սենց բան ա եղել, այդ ձեզ ինչ որ պատմելա, ինքը իրա այդպես փաթեթավորմամբ պատմում է եւ դա, ասենք, դառնում է հայտնի։ Վատը գիտեք որն է, որ ուրիշ մարդկանց անուններ տալով, ուրիշ իր հետ կապ չունեցող մարդկանց անուններ տալով, իր հետ կապ ունեցող մարդկանց անուններ տալով, դուք չեք, ասում ես չեմ ուզում այլևս դրա մասին խոսել, մեկ եք այսքանով սահմանափակվենք, ժամանակ կանցնի, կարծում եմ ինչ-որ ձևով, ինչ-որ բաներ պարս կդառնա, բայց ասում եմ, ապշացը։ Ես չէ, մենք դες բան չենք քննարկում, Արեք ջան, Հայաստանի Հանրապետության իշխող խմբակցությունը երբևիցե այս 6 տարվա ընթացքում նման հարց չի քննարկել, եղել է ինֆորմացիա, որ ասենք իմացել են, որ հա, սենց բան կարա լինի, այսինչ պատգամավորի հետ կարող է սենց զարգացում լինի, այն էլ կարող է տրամաբանությամբ, հաճախ եղել է, որ նույնիսկ մամուլի միջոցով ենք իմացել, եւ դա նորմալ է, որտեղ քաղաքական իշխանությունը իրավապահների եւ դատական համակարգի եւ դատախազության հետ չպետք է այնց համաունջ աշխատեն, ու դա նորմալ է։ Բայց դատախազը գալիս է ազգային ժողովին տեղյակ են, չէ՞ պարոն։ Հա, բայց հիմա դեռ բան չկա, չէ։ Շատ բարոյական, շատ, ես ձեզ ասեմ, նաեւ ոչ միայն իրավական, ինձ ավելի շատ իրավական այդքան չի հետաքրքրում, որտեւ իրավականի մասով մարդը կարա մեղավոր ճանաչվի, անմեղ ճանաչվի, անմեղության կանխավոր քցքա, ինձ բարոյական մասը, ընկերական մասը, այդ մնացած բաներն են հետաքրքիր, որից ասում եմ, ես երեք ապշացեի։ Այսինքն հանձնարարվել է, որ պետք է հատուկ ծառայությունները, ասում եմ, եկել է իմ կաբինետ ինձ պատմել, ասում եմ, եկել է իմ կաբինետ երկրորդ անգամ, որ պետական կարևոր տեղեկությունները, չէ, ես չեմ ուզում հիմա զրուցի մանրամասները, բայց ինք հանձամբ ինձ իմ սենյակում եկել, ու ես չհասկացա, խիա եկել պատմել, ինչ են պատմել, ոնց հասկանում ենք, միջև այդ չաթերը մենք անձամբ չկարդանք, չենք հասկանա ինչի մասին է խոսքը։ Ես ձեզ նման ասեմ, ես այն ինչ որ ես կարդացել եմ, այն ինչ որ ես տեսել եմ, դա գաղտնիության իմ աստիճանը ինձ թույլ է տալիս, այն ինչ որ ես տեսել եմ, ես ինչ որ պահի սկսել եմ չընկալել, այսինքն ես չեմ կարողացել շարունակել կարդալ, չեմ կարողացել, ես կարդում էի, նորից հետ էի գնում, ուզում էի հասկանալ, ու կեսից դադարել եմ կարդալ։ Իսկ իր էջերը ջարդելը, որտեղ այդ մասին էլ ակնարկեց, որ էջերը ջարդած են եղել։ Տեսեք, ես ոչ մեկի էջ կարամ ջարդեմ, ֆիզիկապես եւ տեխնիկապես ես դրա ձևը ոչ գիտեմ, ոչ ինձ ցույց կտամ, ոչ դա ինձ վերաբերում է։ Ես ձեզ ասում, ես սկսել եմ կարդալ, հասել եմ կեսին եւ չեմ շարունակել։ Ուղղակի այլևս չեմ ներկայացնում եք, բայց եթե չեմ կարողանում կարդալ, հագեն։ Նարեկ պատկերացրեք, որ նույնիսկ եթե մենք իրար հետ առանձին մնանք, ես քեզ կամաչեմ հիմա դոնց ցիտեմ պատմել։ Պարոն Սիմոնյան, չէ, անկեղծ տղեկով, եթե հավատվեք, կոնկրետ քո մասին չի խոսքը, չգիտեմ, որևիցե մեկի հետ, եթե մնանք, ես չեմ պատմի, ես կամաչեմ այդ ներդրումը։ Պարոն Սիմոնյան, հայոյանքների մասին չէ, պետականությանը վնաս հասցնելու մասով, ինչի՞ չէ ասում, որևիցե չեմ կարա ասեմ, հիմա քաղաքը մարդիկ իմանան ինչ է, բայց ոնց ասեմ, Շուկի ջան, հիմա ես կարգավիճակ ունեմ, որը կարա հետո այսպես կհավաքվենք, ասեն, այ Ալենը ես ինչ հարցազրույցի ժամանակ սենց բան ասեց ու սենց բան եղավ, եւ այլն, բայց ասեմ, միջև 3 հարցան նիստի սկիզբը, ես տենց պատրաստված գնացելի, որպեսի փորձեմ ամեն ինչ անեմ, այո, պաշտպանեմ,
ընդամենը 40 րոպե հետո ինձ պահում էին, որ ես անձամբ իրան չխեղդեմ, ինչպես ասեց ինձ։ Պետական լավաճանություն է թույլ տվել հայ-ռուսական հարաբերություններում նոր սկանդալ է եղել, պետ դումայի պատ